Բարև ժողովուրդ, այսօր ես որոշեցի տենց մի քիչ ավելի ֆորմատից դուրս գալ եւ հրավիրել հյուրի Հայկին Եսայան, որը հիմա փաստացի նոր տելեկոմ կազմակերպության հիմնադիրն է, Team Telecom Armenia-ն։ Հայկի հետ մենք հին ծանոթ ենք, որտեղ այն ժամանակ նախքին կազմակերպությունով մեր Barcamp-ի ուրեմն հիմնական սպոնսորներ եւ շատ հաճախ ենք հանդիպում այս հարցերով։ Հիմա փաստացի ինքը ներկայացնում է լրիվ նոր դեմք։ Եվ մենք մտնում ենք մի նոր փուլ, որովհետեւ Հայաստանում հեռահաղորդակցության ոլորտը շուտվանից լուրջ փոփոխություններ չէր տեսել, ու հիմա մենք նորի նախաշեմին ենք։ Փաստացի այստեղ երկու բան, ինչը որ ես կարդացել եմ, ու դրա շուրջ խոսանք, հետո կծավալվենք։ Մեկը այն է, որ Վեոնի գործարքը փաստացի Յուքոմի հետ փակվեց, ու հիմա դուք եք արդեն Team Telecom-ով դիմել, որպեսզի գնեք, և իհարկե այստեղ հետաքրքիր բանը, որովհետև նախորդ գործարքի դեպքում շուկան փոքրանալու էր, որովհետև երեքի տեղը երկու օպերատոր էր հայտնվելու, հիմա ես ընդհանրապես միշտ կողմնակից եմ ավելի մրցակցային դաշտի, ու հիմա կունենանք էլի երեք փոփոխությունը, նաև այնա, որ հաստացի տեղայնացվում, այսինքն հայկական թիմը դառնում Վեոնի տերը, եթե գործարքը ստացվի։ Երկրորդը, դուք այնպես շատ մեծ ամբիցիոզ հայտարարություն եք արել, 10 գիգանոց կապ տրամադրելու։ Ուզում եմ այս երկու կետով խոսանք, առաջինը այդ գործարքից ինչ եք սպասում, ոնց է զարգանալով եւ այլն, ու երբ կլինի մտավորապես, որտեվ մեր մոտ պարզ չէ, ինչ որ բան սկսվում է, հետո կարող է թթվի կամ հակառակը արագ լինի։ Երկրորդը, 10 գիգա լուրջ է։ Այո, ինչ վերաբերում է գործարքին, կարող եմ միանշանակ նշել, որ մենք պրոցեդուրան արդեն սկսել ենք շուտ ու շատ արագ շարժվեցինք պրոցեսով, ու հիմա գործը գտնում է հանրային ծառայությունների կառավարող հանձնաժողովում և ՏՄՊՊ-ում, այսինքն տնտեսության մրցակցության պաշտպանության հանձնաժողովում։ Վստահ եմ, որ խնդրահարույց ոչինչ չկա և համապատասխան մարմինները իրենց դրական արդյունքով հանդես կգան, որովհետև այստեղ կենտրոնացում չկա, այսինքն մենք ունենք ընկերություն, որը գրեթե զրոյական ակտիվ ունի, և ընդհանրապես ունի թիմ, որը շատ լավ փորձ ունի շուկայում, և այս թիմը փորձված թիմը, որը մի անգամ արդեն վարել է տելեկոմ բիզնես և քնքի չունի knowledge-ի, այսինքն իմացության մասով, դրա համար այդքան վստահ եմ, որ ոչ մի խնդիր չեմ տեսնում այդտեղ, այսինքն եթե նախկինում դա կենտրոնացում էր, ինչպես դուք նշեցիք, այսպես այստեղ պրոստը բաժնետերի փոփոխություն է փաստացի տեղի ունենում։ Ինչ վերաբերվում է 10 գիգ ցանցին, NGN ցանցին, ճիշտ ասած մենք հենց ցանց ենք հիմա նախագծում, հենց հիմա մեր ինժիներները, մեր նախագծային թիմը ինժիներների հետ քննարկումների արդյունքում արդեն վերջնական ցանցի մոդելավորումը ստացած, արդեն կենտրոնի եւ դավթաշենի նախագծումն են իրականացնում, եւ հետո շարունակելու են մյուս թաղամասերը եւ մյուս քաղաքների մասով։ Շատ հետաքրքիր ցանց ենք կառուցելու, ինչ առումով հետաքրքիր, մի փոքր բացեմ, որ պարզ լինի։ Նենց ենք անելու, որ տեխնոլոգիայից կախված երկար չլինենք, այսինքն այսօրվա մեր ցանցը, եթե հանկարծ բաժանորդ կլինի, որը կուզենա 100 գիգաբիտով միանա, նույնիսկ կարող ենք 100-ով միացնել, այսինքն շատ փոքր փոփոխությունով կարողանանք 100 գիգել տալ, դա նույնիսկ տերաբիտ անել, որտեղ նենց ենք անում, որ բաժանորդը խնդիր չունենա ակտիվ սարքավորման փոփոխման դեպքում, շատ բարձր արագություն, այսինքն մեր ցանց են կառուցում, որը մի 25-30 տարի մինիմում արդիական կլինի, տեխնոլոգիայի փոփոխությունը շատ հեշտ կարող ենք իմպլեմենտացիա անել, ու շատ հավեսով բան է ստացվում, այսինքն մենք նենց կանենք, որ պրակտիկորեն վերջի մղոնում միացման խնդիր գրեթե հնարավետություն չենք ունենա, այսինքն ուղղակի դրա համար ժամանակ է պետք, քաղաքն է պետք։ Եթե հիշում եք, մենք նախորդ ցանցը ստեղծելուց 2011 թվականներին Երևանը եղավ առաջին օպտիկամանրալթելային ցանցով պատված մայրաքաղաքը։ Վստահ եմ, հիմա էլ կունենանք
1-2 տարի հետո Երևանը միակ քաղաքը, որ տեխնոլոգիապես նման առաջատար ցանց կունենա, որի հենքի վրա կարելի է, ինչ ասես, կառուցել։ Այսինքն ցանկացած տիպի ծառայություն, ցանկացած տիպի փոքր օպերատորների տրանզիտ ծառայություններ, մի շարք ծառայություններ, որը այսօր մենք կարող նույնիսկ չենք էլ պատկերացնում, վաղը ինչ ծառայություն կարելի է ցանցով։ Դրա համար մենք ոչ թե ասացինք 10 գիգաբիթ, ասացինք, այսինքն new generation network NGN, որը միշտ ակտիվ է, միշտ ինքը ապրող ցանց է լինելու, ինքը միշտ արագ փոփոխման է ենթարկվում։ Այստեղ շատ կարևոր ֆակտոր կա, որ մենք կարող ենք շատ հեշտ իրան փոփոխել, ոչ թե նստել ենք ինչ-որ մի հատ բան։ Այսինքն մենք տեսանք, որ պղինձը ջիպոնի վրա չենք նստելու։ Պղինձը ունեցավ 100 տարվա կյանք, այսինքն սկսվեց 20-րդ դարասկզբից, 21-րդ դարասկզբից մինչև հիմա դեռ օգտագործվում է։ Մենք հենքը դնելու ենք օպտիկայի վրա, բայց լոգիկան նենց ենք կառուցելու, որ պղնձի նման, օրինակ նայեք, 100 տարի առաջ հեռախոս էր, հետո ADSL էր, հետո VDSL էր, դա շատ հեշտ փոփոխվող է։ Նույն լոգիկան լինելու է ստեղ օպտիկայի վրա, որպեսզի չկախվենք մենակ GPON-ից, որտեվ GPON-ը սահմանափակում էր, այդ ցանց եթե GPON-ի լոգիկայով էր կառուցում, մենակ GPON-ը էր կարող օգտագործել։ Իստեղ կարա աշխատի CVDM, կարա աշխատի GPON, կարա աշխատի P2Point to Point, մի շարք լուծումներ կարող են լինել։ Հասկանալի է։ Այդ դեպքում ես երկու հարցերով մի քիչ էլի խորանամ։ Մեկը LinkedIn-ում, որ դրել էի, թե ով ինչ հարց ունի, մի մարդ հարցրել էր, իսկ եթե Veon-ի գործարքը չստացվի, որ ուղղությամբ կգնաք։ Երկրորդը էլի ես 10 գիգին հետ գամ, ենթադրենք սենց լավ թափով սկսեք ցանցը գնել, ինչը լավ է, արդեն կենտրոնում անցկացնում եք, իմ համար էլ է լավ, էգոիստական տեսանկյունից, բայց մենք ներսում այս ցանցը կունենանք, բայց արդյոք մեր դուրս եկող մալուխները, մայրուղիները կհասցնեն ապահովել այս արագությունները։ Այսինքն եթե ժողովրդին սովորացնենք տենց տեսանտ արագ կապի, բոլորը նստեն տունը իրար հետ Zoom-ով շփվեն հենց տնեցիկով եւ այլն ու ծարաբերնեն այդ սախը, մեր ընդհանուր Հայաստանի մայրուղիները ձգում են, թե այդեղ էլ պետք է զարգացում գնա։ Այստեղ ձեզ կզարմացնեմ ու հաճելի բան կասեմ, մենք դենց ենք անելու, որ մայրուղիները համարյա չօգտագործենք, այն ինչ մայրուղի կա լոդը իջնի, որտեղ մենք ուրիշ բան ենք ուզում անենք, մենք ուզում ենք սարքենք ու data center ենք սարքելու շատ հզոր, որը մեզ հնարավորություն է տալու local traffic-ի ավելացում, ու մենք խնդրելու ենք, որ մեր սայթերը, որ կան հայկական, մի գնացեք դրեք այդ սայթերը դուրսը, բերեք դրեք մեր local data center-ում, մենք ձեզ redundancy-ն կտանք, մենք ձեզ հնարավորությունը կտանք, այսինքն եթե սենց կոպիտ օրինակ վերեմ, էլ իրանք չեն պատի, եթե մեր data center-ը պարկեց, չաշխատեց, մեկամ են connectivity չենք տալու, իրանց site-ը ոչ մի չի տեսնելու, կոպիտ եմ ասում, իրանցը դրածա դուրսը, երբ որ դուրսնա դրած, մերը փչացավ, իրանց մեկամ մեր բաժանորդներ չեն տեսնելու իրան, ճիշտ է, հիմա ավելի լավ է իրանցը գա Հայաստան, անվորակը կբարձանա latency-ն իջնի, որը շատ կարևոր է այսօր աշխարհում, latency-ն իջնելու պարագայում ինքը ավելի լավ է browsing-ը եւ այլն, ու ավելի լավ է, նույն վիդեոն ավելի լավ է, խնդիրները ավելի քիչ են, ու երկու հատ փոխարեն մի հատ պոպես ունենում, quality ավելի է բարձանում, 2.99.99 availability, երբ որ բազմապատկում ես իրար, իջնում է, մի հատը մնում է 99.99։ Այստեղ մենք ուրիշ step ենք անելու, մենք ամեն ինչ անելու ենք, որ արտաքին աշխարհից մինիմալ կախված լինենք։ Այսօր ձեզ թվում է, որ դուք Facebook-ի տրաֆիկ եք նայում, դա որտեղից է գեներանում։ Դրա 90%-ը գեներանում է հայկական Հայաստանում դրած Facebook-ի սերվերներից։ Google-ի տրաֆիկն է նույնն է։ Այսինքն մենք այդ ամեն ինչը անելու ենք, ու այդ խնդիրը շատ հեշտ լուծելի է իրականում, ու լուծելու ենք այդ խնդիրը։ Մենք նախորդ ընկերությունում գնում ենք step-step-ով այդ խնդրին հասել ենք, ուղղակի XY պատճառներով չէին կարը։ Այստեղ առաջնային ենք դա դիտարկում ու անելու ենք։ Ուղղակի ժողովուրդը կարող է շատերը չիմանան, երբ դուք վիդեոն առաջին անգամ եք նայում, դուք նայում եք YouTube-ի սերվերներից, երբ որ երկրորդ share եք անում ու ձեր ընկերն է նայում, արդեն հայաստանյան քեշերից եք նայում, այսինքն իրականում դուք Հայաստանում եք գտնվում, այդ տեսանկյունից իսկապես տրաֆիկի շատ մեծ մաս, որը թվում էր, թե դեպի դուրս է գնում, հենց local է ֆռում, ու այս արագություններից, որ խոսում ենք, իհարկե մի հատ տարօրինակ թեմա կա, այդ 5G-ն է, որը գլոբալ է եկել, հարցը տամ ուղղակի զուտ Հայաստանի զարգացման տեսանկյունից։ Ըստ ձեզ, ընդհանրապես մեր մոտ 5G
նախադրյալները կան ու ընդհանրապես պետք է մեզ 5G թե չէ այսօր ու եթե ենթադրենք պետք է այս եղած զարգացումները համ տնտեսական համ տելեկոմի այս դες երբ ընդհանրապես այդ 5G-ն կսկսի մտնել չնայած մարդիկ կան որ արդեն քթել են աշտարակները 5G ու պլանավորում են վարել բայց այդ տենց դիցաբանական բանից եթե դուրս ռեալիստական այսինքն մենք քանի տարուց մոտավորապես կարող ենք սпасել որ այդ տեխնոլոգիաները մտնեն եկեք հասկանանք 5G-ն մեզ ինչի համար է պետք էլի այսօր Հայաստանում ոչ մեկի 5G պետք չի հա ինձ որ հաստատ ու ես կարծում եմ որ չկա նույնիսկ ընկերություն ում պետք է մենք նույնիսկ չունենք այդ ինֆրաստրուկտուրան այդ environment-ը այն IoT-ները ու այսօրվա մեր 4G ռեսուրսը չենք կարողանում օգտագործենք այսինքն եթե մեր նախորդ սարկաստանցը IoT based էր, այսինքն IoT enabled 4G էր, մի հատ IoT service չի աշխատում, ոչ գազի շոչիկ, ոչ էլեկտրակայության շոչիկ, ոչ այլ հաշվիչներ, ոչ մեքենայի driving բաները չեք, այսինքն ոչ մի բան չի աշխատում։ Եթե մենք դա չենք սպառը, ինչի մասին ենք խոսում 5G-ից։ Ես չեմ տեսնում, որ 5-ից 7 տարի մինիմում Հայաստանում դրա կարիք կա։ Եվ երկրորդ, հələ դեռ չկա հաճախականությունները, որոնք հատկացվելու են 5G ցանցի համար։ Այսինքն չկա այն ծառայությունների կողմից տրամադրված հաճախականություն։ Եվ իրականում ֆիզիկայի օրենքներից ելնելով ես չեմ հասկանում 5G եւ 4G տարբերությունը։ Նույն ռադիո հաճախականությունն է, նույն ռադիո բանն է։ Իսկ իրա ֆիզիկան ինչով է տարբերվում, մենակ բարձր հաճախականային տիրույթներ բարձանալու։ Եթե մենք ունենք 3G ցանց, որը 900 մեգահերցում է եւ ունենք օրինակ 5G ցանց, որը 700 մեգահերցում է, այստեղ գրեթե տարբերություն չկա, իրանք նույն ճառագայթումն է, նույն հզորություններն է, մոդուլյացիայի տարբերությունը։ Իսկ երբ որ ինքը բարձանում է, օքեյ, 5G-ն 6 GHz-ում, 7 GHz-ում, այսօր չունենք ոչ 3G, ոչ 4G։ Ամենաբարձր 4G-ն մեր մոտ Հայաստանում որ կա, 2.5 GHz-ն է, 2.5, 2.6 GHz-ը։ Եթե բարձանում է 20-25 GHz, օքեյ, ես հասկանում, բայց Հայաստանը չեմ հավատում, որ այդ բարձր հաճախականությունների տիրույթում դեռևս 10 տարի ֆինանսապես կարող է իրեն թույլ տալ նման ցանց կառուցել, որովհետև ինչքան բարձանում է հաճախականությունը, այնքան բազային կայանների քանակը պետք է շատանաս, ինչքան շատ արեցի ծախսը համապատասխանաբար շատ է, ուրեմն պետք է շատ բաժանորդ ունենաս, բայց այս երկրում կա ընդամենը 3 միլիոն մարդ։ Այդ 3 միլիոն մարդը կարա ունենա մաքսիմում 15 միլիոն connected device, եթե մի մարդը ընդունենք 5 հատ օգտագործի, որը տիարիտիկի աննորմալ շատ թիվ եմ ասում, դա չի կարա 5 միլիոնից ավելի։ Այսօրվա ցանցերը 5 միլիոն կարան support անեն առանց ոչ մի բանի։ Okay, latency-ի հարցն է, որ 5G-ում 1-2 millisecond-ա, 4G-ում ընդունենք 14-13 millisecond-ա, բայց այսօր չեմ տեսնում, որ մենք 5 տարի կամ 10 տարի կարիք ունենանք մեքենայի, որը առանց վարորդի կշարժվի Երևանում կամ մյուս քաղաքներում, բայց դրա համար էլ պետք է թվային քարտեզ, որը էլի չունենք։ Այսինքն ոչ մի նախադրյալ չեմ տեսնում նախադրյալ, որը կարող է բերել կիրառման։ Կան 5G ցանցեր, որոնք կիրառվում են ընդունենք ինդուստրիալ մեծ ավոդներում ներսի կառավարման համար, ռոբոտների, որպիսի կաբելային ինֆրաստրուկտուրան վերացնեն ու շարժական լինեն, ոնց ուզեն, տենց փոփոխեն։ Տենց արտադրություն ցավոք չկա Հայաստանում։ Այսինքն իմ կարծիքով 5-ից 10 տարի մինիմում մենք մեծ մասշտաբային 5G մասին չենք կարող խոսել, ընդհանրապես պիլոտներ կարող է արվեն, որ ցույց տան որ արագությունը։ Բայց այսօր Հայաստանում կա ցանց, որը մի գիգաբիթ թողունակություն ապահովում 4G-ով։ Արդյոք մենք դա սպառել ենք դրա կարգը։ Բնականաբար ոչ, հա։ Դե հա, իսկ գլոբալ առումով եթե նայենք, արդեն ոչ թե մոբայլը, այլ զուտ ինտերնետի մատակարարում, դեռ որ մեր մոտ շուկան գնում է ավելի, այսպես մեծանում է, այսինքն եթե նայեմ պրովայդերների թիվը նախանցյալ տարի 160 էր, հիմա դարել է 170, այսինքն ըստ ձեզ այս local provider-ների շուկան շարունակվելու, այսինքն թաղային provider-ների, թե գնալու է խոշորացման, ընդհանրապես ոնց կգնա ըստ ձեր կոնֆիգուրացիաների։ Այդտեղ եւ բացասական եւ դրական կողմեր կան։ Դրական կողմը նաեւ որ այո, բավականին մեծ քանակի օպերատորներ են փոքր ստեղծում, բացասական կողմը նաեւ որ գնում են միայն կոմերցիոն սկզբունքում ու կարող է օրինակ վերցնենք յուղ, որը սփռվածությունը շատ մեծ է, չէ՞։ Իրանց հետաքրքիր չի փոքր
provider-ին ամբողջ յուղը ծածկույթով ապահովել։ Ինքը գնում է որտեղ շատ քանակի բնակչություն կա, այդտեղ տալիս է ու փոքր ծավալի մնալն։ Ու արդեն ֆինանսապես երկրորդին նույն յուղում ծառայություն մատուցել ամբողջական անիմաստ է դառնում։ Այդտեղ խնդիր են ունենալու, ես կարծում եմ, երկրում համատարած որակյալ ծառայություններ հասցնելու համար։ Լիքը տեղեր են կլնելու, որ կոմերցիոն տեսանկյունից անիմաստ է լինելու։ Այդտեղ պետք է ինչ-որ ձևի, կարծում եմ, ռեգուլյացիոն մասեր, որպեսզի եթե տրվում է լիցենզիան, ինչ-որ X քանակի ծածկույթ պարտադիր լինի ապահովել։ Որպեսզի նա չստացվի, էլի, մի հատ մեծ ընկերություն այդ գյուղը ամբողջությամբ պատում է ու իր հասույթները այդ գյուղից բավարար չեն այդ պատճառով ու ինքը հաշվարկ անում, որ պետք չէ այդ գյուղը ընդհանուր պատել ցանցով։ Ու ստացվում է, ընդունենք տների 25%-ը ընդհանրապես connectivity չունեն, կապ չունեն ոչ մի տիպ։ Ստացվում է local monopoly-ներ են փոքրիկ, այսպես։ Հա, local monopoly-ը, որը հնարավորություն չի տալիս, այսինքն արհեստականորեն շուկայի փոքրության պատճառով դու չես կարողանում բան անել, մտնել այդ շուկա։ Ու ավտոմատ ստացվում է գյուղը տուժեց։ Այսինքն 70%-ը, 80%-ը կամ 50%-ը օգտվեց ծառայությունից, լավ ծառայություն, չեմ ասում վատ, բայց այն մնացած 20%-ը, քանի որ իրանց տունը հեռու էր, ոչ մեկի հետաքրքիր չի, կամ այդ մարդը պետքա վճարի ընդունենք 500 000 դրամ կամ 1 միլիոն դրամ, որպեսզի կարողանա իրեն հասցնել։ Հա, հասկանալի է։ Իսկ հատ ավելի գլոբալ է, որ երևի ցավոտ կամ տենց հարց Արցախի ինտեգրացիան մեր Telekom-ի մեջ։ Ընդհանրապես տեսնում եք ինչ-որ փոփոխությունների հնարավորություն, թե հենց ոնց որ ասած sense կմնա մինչև ասած իմ ինֆորմացիայով այնտեղ լիցենզավորման հարց կա, որ մի օպերատոր ունի այնտեղ լիցենզիա։ Եթե այնտեղ փոփոխվի, այո, հնարավոր է, բայց այնտեղ էլ այդ խնդիրը կա, եթե մենք տնտեսական տեսանկյունից հանել են ոնց որ, բայց շատ փոքր քանակի բաժանորդներ են, էլ էտա։ Ինչ են հանել, ներողություն։ Մենաշնոր չունի էլ Ղարաբաղ Telekom-ը փաստացի։ Ես չգիտեմ, բայց այնտեղ մի հատ էկոնոմիկի նայեք, էլի 100 000 բնակչություն է, Հայաստանի 1/3 տարածքի չափ։ Իսկ այդտեղ 3 միլիոնա 3 անգամ շատ տարածքում, այսինքն էֆեկտիվությունը մոտարապես 30 անգամ տարբերվում է, էլի, եթե ոչ 90, 30, 10 անգամ տարբեր է։ Այսինքն դու նույն ցանցը պետք է կառուցես 10 անգամ ավելի քիչ բնակչության համար, եթե երկրորդ օպերատորը մտնի, որը էլի ծածկույթ ապահովի ու կիսվի բաժանորդների քանակը, կարողակի երկուսի հասույթներն է չբավարարի բանան։ Այդտեղ պետքա ուրեմն հայտեղի օպերատորը զուգահեռ այնտեղ ծածկույթ անի, որպեսզի չնայի այնտեղի ծախսերին, ինչ որ ձև սուբսիդավորի, որ կարողանա բան գնա։ Այդտենց խնդիրներ կա ու դրա համար աշխարհում գնում է օպերատորների կոնսոլիդացիա կամ ռեգուլյացիա գնում, որպեսզի 3 օպերատորը օրինակ ունենան 1 բազային կայան, ոչ թե ամեն մեկը առանձին սարքի։ Մեր մոտ արդեն սաղ կառուցված է Հայաստանում այդ հարցը ոնց որ դուրս է գալի, որտեղ բոլոր օպերատորները 800-ից մինչև 1200 բազային կայան ունեն արդեն կառուցած։ Պաստորեն, այն մարդիկ, որ Արցախում են վախում 5G-ից, կարող են էլ ավելի արխային լինել, որտեղ այնտեղ հələ մեզ այնց էլ ուշ կմտնի։ 25 տարի կգնա էլ։ Այդ լոգիկա ուրաշվեն։ Հա, եթե այսպես հաշվակներով գնանք։ Վերջում, որ մի բան, ոնց իմացա, դուք ուզում եք IPO անել, եթե մի քիչ ավելի մարդկային լեզվով ասել, ուզում եք դառնալ այսպես հանրային կազմակերպություն, բաժնետոմսերը դնել վաճառքի, մոտավորապես ոնց որ վաղթին Volkswagen, հա, դուք հետ կլնեք Volks Telekom։ Հիմա ոնց եք տեսնում, իրականում ստեղի ժողովուրդը պատրաստ է, որովհետև փաստացի օրինակ հայաստանյան հասարակություն ու ամերիկան այս տեսանկյունից իրայից ահավոր տարբերվում է, որովհետև միջին ամերիկացին ներդրող է, այսինքն գրեթե բոլորը, ով գոնե մի քիչ գումար ունեն, ինչ որ բաժնետոմսերի տեր են, եւ դա բերման նրան, որ ներքին փողերը գնում են, դառնում են տնտեսության մեջ ներդրում։ Մեզ մոտ հիմնականում դա կամ դոշակի տակ փողը կամ բանկում քնած վիճակում, ինչը նաեւ մարդուն չի դարձնում մասնակից, նույնիսկ եթե ինքը որ բանկա դնում այդ բանկն այդ փողը ներդրում անում, ինքը մեկ հատ չի զգում իր կապը տնտեսության հետ։
Ինքը փաստորեն դուք պետք է մի հատ էլ մարդկանց համոզեք, որ այդպես պատրաստեք բանի մեջ մտնել հանրային կրթության եւ այլն։ Մի հատ հարց տամ ձեզ, էլի հիմա փորձենք պատրաստենք թե պատրաստ չենք։ Օրինակ ձեր կարծիքով բջջային հեռախոսի վրա մարդը ինչքան գումարա ծախսում ամսական, կամ դուք որքան եք ծախսում։ Ես կարող եմ ասել, հիմա երկու համար եմ, ու նստում եմ մոտ 10,000 մենակ իմ վրա։ Դուք բավականին բարձր վճարող բաժանորդ եք, Հայաստանի միջին ստատիստիկան հետ վճարայինի համար մոտարապես 3-4,000 դրամ, կանխավճարայինի համար 1,200 դրամ։ Հիմա հաշվենք 3,000 միջինում վճարողի տեսանկյունից։ Եթե մենք կանգնենք, ասենք, ընդունենք, եթե 13 անգամ 12 400,000 դրամ մոտարապես։ Այսինքն եթե ասենք ընդունենք 400,000 դրամ, եթե դուք ինվեստ անեք մեր ընկերության մեջ տարեկան մեկ անգամ, պրակտիկորեն ստացվում է, որ դուք միշտ բջջային ծառայությունները անվճար կստանաք։ Ինչ եք կարծում, կանեն թե չէ, եթե տենց նկարագրենք մարդկանց։ Եթե տենց նկարագրենք, շատ ավելի բան է դառնում։ Այսինքն եթե մարդը 400,000 դրամ պատրաստ է բջջային հեռախոսի վճարել, չէ՞, ինքը մի անգամ 400,000 դրամը ինվեստ անում ընկերության մեջ, որը տարեկան մոտարապես իրան բերում է եկամտաբերություն, օրինակ եմ ասում 25-30,000 դրամ, այդ եկամտաբերությունը ծախսում է իր բջջային ծառայությունների վրա։ Այսինքն ստացվեց, որ մարդը մի անգամ Telekom-ում ինվեստ անելով ինքը միշտ ունենում է անվճար բջջային հեռախոս իր տեսանկյունից, կամ ինքը չի օգտվում, ինքը այդ գումարը դնում է իր գրպանին, այլ դոշակի տակ չի լինում, ու ցանկացած պահին կարող է այդ հեռախոսը վաճառել։ Եթե ինքը հեռախոսը առնում, որը մի տարի հետո, երկու տարի հետո մաշվում է, պետք է նորից առնի, այստեղ ինքը անընդհատ ծառայություն է ստանում։ Այսինքն հետաքրքիր է, եւ վստահ եմ, որ ճիշտ նկարագրման եւ ճիշտ բացատրման արդյունքում մենք կգանք նրան, որ մարդիկ հետաքրքրված կլինեն, ուստեղ լավ խնդիր կլինի, որ մարդիկ կհասկանան, որ սա ազգային օպերատոր է, սա իրանցն է, սա ուրիշինը չի, ինքը չի վճարում, որ այդ գումարը երկրից դուրս գա, այդ գումարը վճարվում է, այդ գումարը եկամուտները մնում են երկրում, ու ինքը հավելել հնաց ասում, ինքը ստացավ 40,000 դրամ տարեկան օրինակ եկամուտ, կամ 20,000 դրամ, այդ եկամուտը ինքը տանում է կաֆեում, ա ծախսում, այդ կաֆեն էլ է հնա, այսինքն մեր ստեղծած արժեքը ստեղծում է արժեք, հավելել արժեք երկրում, մեր գաղափարը այն է, որ եթե արտաքին ներդրողը գալիս է Հայաստան ներադնում, ու այդ մեր ստեղծած հավելել արժեքը հանում է տանում է ուրիշ տեղ, ա ներդրում անում էլի, օքեյ, դա շատ լավ է, մենք չենք ասում մի արեք, բայց մենք ասում ենք եկեք մենք ներդնենք, մենք ստեղծենք հավելյալ արժեք, ու այդ հավելյալ արժեքով ստեղծենք եւս մի երկու երեք հատ հավելյալ արժեք եւս Հայաստանում։ Ես կարծում եմ, որ ընդհանուր պատկերը մարդիկ հասկանան, իրանց կհետաքրքրի ստեղծել մեր հետ արժեք, ունենալ փայաբաժին, օգտվել ծառայություններից, եւ դու հետաքրքրված ես մեր ծառայությունից օգտվել, որովհետեւ ինքը քեզ եկամուտ է բերել։ Դե հա։ Ու հետո քեզ զգում ես տնտեսության մաս, նաեւ եթե ինքդ բան չես, գործարար չես։ Այո, իսկ շատ մեծ խնդիր կա այստեղ, նայեք, եթե մարդիկ առաջ ունեին 20,000, 30,000 դոլար կամ 10 միլիոն, 20 միլիոն դրամ, ինչ որ փոքր բիզնես կարողանում էին անել, այսօր մեծացել է այդ թվերը, մարդը ռեալ չի կարողանում 20,000-ով ստարտափ ինչ որ բան ստեղծել, ինչ որ բան անել, ինչ որ բան, ավելի լավ է ինքը ներդրում անի մեծի մեջ, ունենա նույն եկամտաբերությունը ու ավելի ապահովված լինի ռիսկերից, քանստե ներդրի մի հատ բան մտածի, որը որ կարող է կոլապսի տանել իրան ու այդ գումարները կորցնի։ Սա իրականում մենք կարծում ենք ռեալ տնտեսական հեղափոխության սկիզբ է դառնում, եթե ունենանք մի հատ ընկերություն, որը գնա բաց բաժնետ իրականի ունենա 1000-ից ավել բաժնետեր, արդեն դա ռեալ կսկսեն խոսալ։ Ու սա է տնտեսության դրայվերը։ Իրականում տնտեսության լոկոմոտիվ պետք է դառնալ, ու մենք ուզում ենք դառնալ մեր տնտեսության լոկոմոտիվներից մեկը, այս ուղությամբ ու ցույց տանք, որ հայկական ընկերությունը կարա տենց լինի։ Դե իրական երկրում ինձ թվում է փողը քիչ չի, ուղղակի ինքը տնտեսությունից դուրս է հանած, եթե բերել ներս, որտեղ հիմա առնվազն այս կորոնավիրուսային վիճակներում դրսից ներդրումներ մեծ ակնկալիքներ ունենալ երևի թե չարժի։ Ճիշտ ասած, մեր ոլորտում շատ հետաքրքրված են, եւ մեզ հետ հենց հիմա շատ մեծ կապիտալ ներդրող կազմակերպություններ, հենց ֆինանսական հաստատություններ հենց քննարկում են, որովհետեւ ICT ոլորտը
արդեն մտե Telekom-ը։ Մենք փոխվում ենք, էլի, մենք չենք տեսնում իրան տրադիցիոն Telekom, ICT ենք տեսնում, որը ռեալ այսօր աշխարի 3 growing բաներից է, այսինքն ուտելիքը, ICT-ն եւ դեղորայքա միջոցը, հենց COVID-ի պայմաններում, որովհետեւ connectivity-ն ու COVID-ը ցույց տվեց, որ բավական մեծ ծավալի գործ կարելի անել remote, այսինքն տնից աշխատել, արցանց։ Ja, դուք փաստացի բազային արժեք եք դառնում սնունդի հետ զուգահեռ։ Այսօր մեզ տանը ավելի չի հետաքրքրում հոսանքի արկայությունը, ինչքան ինտերնետը։ Եկենք ռեալ լինենք, եթե հոսանքը գնա, դու մի ժամ կհամբերես, բայց եթե հանկարծ հեռախոսը տանջատվի, կարող է դու պրոստը չուզենաս այդ օպերատորի ցելող տվես։ Կա տենց բան կա, ես արդեն տենց մտքեր ունեմ։ Դեռ կապս գնում գալիս է։ Լավ, մերսի շատ։ Ձեզ ձեր գործում հաջողություն ու հուսանք կենտրոն համայնքում շուտ կսկսեք գիծը քաշել, որտեվ այդ արագությունները տենց հետաքրքիր է փորձարկել, ոչ միայն տեսական իմանալ դրանց մասին։ Նեցված առայժմ շնորհակալություն առիթ զրույցի համար, լավ որ ձեզ։ Ձեզ էլ։